Այս ընթացքում դուք բազում շփումներ եք ունեցել Ռուսաստանի նախագահի հետ։ Ինչպիսի են հիմա ձեր հարաբերությունները։ Աշխատանքային շատ լավ։ Նաև շատ քննադատություն եւ հարցադրումներ կան Շուշիի անկման վերաբերյալ, որովհետեւ պաշտոնապես մեր եթերով հայտարարվեց, որ ազատագրում ենք Շուշիին, ճիշտ է մի օրով տվել ենք, բայց հետ ենք վերցրել եւ մյուս օրը հայտարարվեց, որ Շուշին ընկել է եւ մենք տալիս ենք այս համաձայնություն այս հայտարարությունը ստորագրել եւ մարդիկ ասում են ինչպես, եթե մենք հետ էինք վերցրել, եթե մենք պայքարում էինք Շուշին այնպեսի անառիկ ամրոց է եւ այլն, ինչպես մենք տվեցինք Շուշին։ Տեսեք, ես ձեզ ասեմ, նախ Շուշին այո ընկել է եւ ընկնելուց հետո երկու անգամ Շուշին յետ գրավելու, յետ ազատագրելու փորձեր են եղել։ Առաջին փորձը չի ստացվել ընդհանրապես, երկրորդ փորձի ընթացքում մի խմբի հաջողվել է մուտք գործել Շուշի եւ մուտք գործել եւ դիրքավորվել Շուշիում, բայց այդ խումբին չի հաջողվել զարգացնել հաջողությունը եւ ըստ էության Շուշին շարունակել է մնալ ընկած։ Ես ձեզ ուրիշ բան կարող եմ ասել, շատ միֆեր կան նաեւ Շուշի հետ կապված, օրինակ ինձ հենց այդ օրերին լուր տվեցին, որ 50 հոգանոց խումբ կա, որը դեռ շարունակում է այն ժամանակ, երբ մենք գիտեինք Շուշին ընկել է։ 50 հոգանոց խումբ կա Շուշիում եւ բնականաբար այդ իրավիճակում ես ով որ ինֆորմացիան տալիս էր, ես կոնտակտ խնդրեցի, թե ով կա այդ խմբում, ով է, որ այնտեղ է գտնվում եւ բնականաբար փոխանցեցի զինվորականներին, որովհետեւ այլ ալիքով էր եկել այդ տեղեկատվությունը եւ հետագա բանումների ընթացքում պարզվեց, որ այդ անձը գտնվում է Ստեփանակերտում իրականում։ Ես նկատի ունեմ, որ շատ դեպքերում տեղեկություններ էին տարածվում, որոնք հետագա ճշգրտումների ընթացքում ուղղակի հերկվում էին։ Ընդդիմությունը ասում էր, որ մենք այս ընթացքում, այս 40 օրերի ընթացքում իշխանությանը անընդհատ ասում էինք, որ եթե չեք կարում, եթե չի ստացվում, եթե այս կային կա, ապա իշխանությանը հանձնեք մեր ստեղծած կոմիտեին եւ մեր ներուժը ներդնելով կփորձենք բեկում մտցնել։ Ինչու չկարծավ այդ բայց կներեք, այստեղ հարց է ծագում, ով պիտի որոշեր, թե ինչ կազմ ունի այդ կոմիտեն, ովքեր են ընդգրկվում այդ կոմիտեում, չէ, այդպես որ գնային ինչ լիազորություններ ունի այդ կոմիտեն, ռազմաքաղաքական կոմիտե, նկատի ունեմ ով էր որոշելու, որ այդ կոմիտեն ունի Հայաստանի Հանրապետությունում իշխանություն, ով էր դրա այդ որոշումը կայացնելու։ Այսինքն այդ նշանակում է պետական ինստիտուտների վերացում, ստեղծենք կոմիտե, որի իսկ երբ որ իմանանք այդ կոմիտեն ինչ լիազորություններ ունի, որ օրենքը պետք է բացենք, Սահմանադրության որ հոդվածը պիտի նայենք, որպեսզի հասկանանք դա ինչ մարմին է եւ ինչի համար է ինքը գործում։ Պարոն վարչապետ, երբ դուք հասկացաք, որ վիճակը կրիտիկական է եւ մենք ինչի հետ գործ ունենք, քաղաքական ուժերը ասում են, որ դուք մի քանի անգամ հանդիպել եք նրանց հետ եւ ներկայացրել եք իրավիճակը, որ վիճակը ծանր եւ այսպեսին է։ Ինչու դուք հենց այդ ժամանակ չդիմեցիք մարդկանց հասարակությանը եւ այդ դուք սիրում եք խոսալ մարդկանց հետ, այդ դիմեք եւ ասեք հարգելի քաղաքացիներ, վիճակը էս է, եթե մենք վաղը շարունակենք, կլինի շատ զոհ եւ ավելի տարածք եւ կանգնեցնեիք պատերազմը հենց այդ ժամանակ։ Քաղաքական ուժերը ասում են մենք ձեն չհանեցինք, որ չխանգարենք վարչապետին։ Տեսեք, բոլորը դուրս է գալիս, բոլորը լռել են իմանալով, թե ինչ է կատարվում։ Այսօր այստեղ մենք պետք է դիտարկենք երկու հանգամանք։ Առաջին հանգամանքը
կա արդյոք որևէ հեռանկար իրավիճակը փոխելու եւ երկրորդ հանգամանքը որն է գինը կանգնեցնելու պատերազմը։ Սա շատ կարևոր է։ Որովհետեւ տեսեք հիմա ինչքան ցավոտ է ընդունվում բոլորիս կողմից, որ ասենք 3 տարածք պետք է վերադարձվի։ Իսկ ինչքան ցավոտ կլիներ, ընդ որում այն իրավիճակում, երբ որ թե գլխավոր շտաբի, թե Արցախի քաղաքական ղեկավարության գնահատման համաձայն եւ ինձ համար էլ ակնհայտ, որ այդ տարածքները ըստ էության պահել այլևս հնարավոր չէ կամ եթե այնտեղ մի հատված օրինակ Քելբաջարի հատվածը հնարավոր է պահել, բայց Արցախի ամբողջ տարածքը կորսվելու է, միանշանակ կորսվելու է։ Այսինքն այդ որոշումը կայացվել է այն պահին, երբ որ ակնհայտ է եղել, որ պայքարը այլևս իմաստ չունի։ Դրանից առաջ չի եղել այդպիսի իրավիճակ, որ պայքարը իմաստ չունի։ Եվ մեր բանակը, մեր զինված ուժերը, գլխավոր շտաբը, պաշտպանության բանակը իրենք կռվել են մինչև վերջ, մինչև վերջին վարկյանը, մինչև վերջին րոպեն։ Այսինքն ձեզ այդ օրն են ասել, որ պարոն վարչապետ այլևս իմաստ չունի զինվորականները։ Ինձ այդ օրը ասել են, որ այդ օրերին ասել են, որ պետք է հրատապ կանգնեցնել։ Իհարկե դրանից առաջ էլ պոտենցիալի հետ կապված խնդիրներ են եղել, բայց մենք փորձել ենք այդ խնդիրները մատակարարումների, հակաօդային պաշտպանության եւ այլն, ինչ որ ձևով լուծել, հասկանում եք, դուք պետքա ճիշտ ընկալեք մեր քաղաքական խնդիրը։ Մեր քաղաքական խնդիրը, երբ որ սկսել են անհաջողությունները ռազմաճակատում, քաղաքական խնդիրը, որ մենք ձևակերպել ենք, բեկում մտցնել տրամաբանության մեջ եւ սրա համար արել ենք այն ամեն ինչը ինչ որ հնարավոր է։ Այս որոշումը կայացվել է այն ժամանակ, երբ որ մենք հասկացել ենք, որ անիմաստ է նման խնդիր ձևակերպել։ Որն է այդ կետը, որտեղ մենք դա արձանագրել ենք, այդ կետը Շուշիի անկումն է։ Եվ ես ուզում եմ ասել նաև, որպեսզի մեր հանրությունը իմանա, Շուշիից առաջ պատերազմը կանգնեցնելու բոլոր հնարավոր սցենարներում Շուշին պետք է հանձնվեր առանց մարտի։ Հիմա ես սա ասում եմ եւ հասկանում եմ, որ մյուս կողմից էլ դավադրության մարդկային կյանքեր Չէ։ Ես օրինակ ասել եմ, ես չեմ կարող Շուշին հանձնել։ Մենք չենք կարող Շուշին հանձնել։ Որովհետեւ Շուշին ունի առանձնահատուկ նշանակություն։ Եվ այդպես, եթե մենք նույնիսկ առաջին օրը, երկրորդ օրը Դե պարզա ինչ էին ասելու։ Չէ, այստեղ տեսեք ես հարց տվեցի, մենք պետք է հասկանանք, թե ինչի հետ գործ ունենք ընդհանրապես, ինչի հետ ենք գործ ունեցել ընդհանրապես եւ Ղարաբաղի հարցի պատմությունը մեզ ուր է հասցրել 2020 թվականին։ Օրինակ Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացում եւ բանակցային տեքստերում կան բազմաթիվ անորոշություններ, ինչպես եւ մեր բաներում, մեր այդ ստորագրած հայտարարություններում, որտեղ պետք է մեկնաբանել, կարելի է մեկնաբանել այսպես, կարելի է մեկնաբանել այնպես, որտեղ ըստ էության բանակցային բովանդակության 90%-ը, լավ 80%-ը, լավ 70%-ը ինքը անորոշ եւ մեկնաբանությունների տեղիք տվող եւ անհրաժեշտություն ունեցող ձևակերպումներ են։ Բայց բանակցային գործընթացի ողջ պատմության ընթացքում ընդամենը մի բան կա, որը եղել է որոշակի։ Եվ ես դրա մասին հրապարակային խոսել եմ, երբ որ ասվել է, որ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման նպատակը
Ադրբեջանի 7 շրջանների վերադարձն է։ Եվ մենք 25 տարի ըստ էության այս ձևակերպումը դրված ա եղել մեր սեղանին եւ մենք 25 տարի չենք ասել չէ։ Սա միակ կետն ա եղել, որը եղել ա շատ որոշակի։ Օրինակ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ, օրինակ ազգային ինքնորոշում։ Իսկ ի՞նչ ա դա նշանակում գործնականում։ Օրինակ Ադրբեջանը միշտ տվել է իր մեկնաբանությունը, որ իր կազմում թող ինքնորոշվի։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտում, ինչ է սա նշանակում։ Ճշտել թե Լեռնային Ղարաբաղը ինչ կարգավիճակ կարող է պետք է ունենա։ Դա կարող է լինել A, B, G, D, ամենատարբեր կարգավիճակներ։ Այսինքն այն ինչ որ դրված է բանակցային սեղանին, ինքը դեռ ճշգրտումների անհրաժեշտություն ունի։ Միակ բանը, որը ոչ մի ճշգրտման անհրաժեշտություն չի ունեցել, դա այն թեզն է, որ 7 շրջանները պետք է վերադարձվեն Ադրբեջանին։ Եվ ըստ էության, թերևս 2015 թվականից ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահությունը, որը շատ երկար ժամանակ աշխատել է եւ իրեն արդյունք է պետք է եղել, որովհետեւ այդքան աշխատել են եւ արդյունք է պետք արձանագրել, ըստ էության եկել է կոնսենսուսի, որ քանի որ մի հատ կոնկրետ հարց կա, որ սրա անհրաժեշտության մասին ըստ էության բանավեճ չկա, մնացած տեղերում լիքը տարընթերցում կա։ Եկեք համաձայնության գանք, որ այս տարածքների հարցը 5+2-ով լուծենք։ Եվ սա ըստ էության օդում կախված մի իրավիճակ է։ Եվ այս իրավիճակի հետ է կապվում նաև, որ շատ հաճախ նախկինում էլ, հիմա էլ քննարկվել է, այսպես ասած, սցենարով պատերազմի տրամաբանությունը։ Բայց այս պատերազմի առանձնահատկությունը ինչի մեջ է։ Այս պատերազմի առանձնահատկությունը նրա մեջ է, որ ոչ թե այս պատերազմը այդ ամենայն դեպս հայկական կողմից այդ սցենարը իրագործելու նպատակ է ունեցել, այլ այդ սցենարին դիմադրելու նպատակ է ունեցել։ Սա ամենակարևոր նրբությունն է այս ողջ պատմության մեջ, որ պետք է անպայման իմանալ։ Պարոն վարչապետ, մարդիկ ընկճված են, մարդիկ կոտրված են, մարդիկ ցավ են զգում, նրանք adekvat չեն եւ մարդկանց անհրաժեշտ է միասնություն։ Եվ շատ-շատերը, որոնք ապաքաղաքական են եւ ընդհանրապես տարբեր հայացքներում են, նրանք ասում են, տեսեք, նախկիններ, ներկաներ եւ այլն, այդ ամեն ինչը բոլորս գիտենք։ Բայց ասում են, այս ինչ որ արձանագրվել է, այս հայտարարությունը արձանագրվել է ձեր ժամանակ։ Կարող եք 1000 բան ասել, ճիշտ, սխալ, բայց դուք քանի որ ստորագրել եք սա, ձեր ժամանակա Շուշին ընկել, դուք չեք կարող լինել այդ միավորողը արդեն։ Արդյոք ճիշտ չէ արտահայտ խորհրդարանական ընտրությունները։ Գիտեք, ես նախ ասեմ, որ իսկապես մենք բոլորը շատ ծանր ժամանակներ ենք ապրում եւ այդ ծանր ժամանակները սա մեր բեռն է, անկախ նրանից ով ինչ դերակատարում է ունեցել այս պատմության մեջ, սա մեր բեռն է եւ մենք պետք է այդ բեռը ազգովի կրենք, բայց մյուս կողմից էլ մենք պետք է մտածենք մեր ապագայի մասին, որովհետև շատ կարևոր է, որ այս փուլում մենք մեր ապագայի տեսլականը տեսնենք, Լեռնային Ղարաբաղի ապագայի տեսլականը տեսնենք։ Մենք այսօր շատ հստակ ուղերձներ պիտի հղենք, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը հայերը պետք է վերադառնան իրենց տները, ապրելու, որովհետև Ղարաբաղի համար պայքարը չի ավարտվել սրանով։
Շատ լավ կլիներ, որ ոչ թե սրանով, այլ Ղարաբաղի հարցը վերջնական կարգավորում ստանար, բայց ցավոք Ղարաբաղի հարցը վերջնական կարգավորում չի ստացել։ Հիմա հաջորդ հարցը հետևյալն է. մենք շարունակում ենք պայքարել Ղարաբաղի եւ նրա ժողովրդի իրավունքի համար։ Այստեղ ինձ համար միանշանակ է պատասխանը՝ այո։ Ինչ պետք է անել դրա համար այս պահին առաջին հերթին։ Առաջին հերթին Արցախի մեր հայրենակիցները պետք է գնան եւ ապրեն, սկսեն ապրել իրենց տներում։ Ինչպես։ Այն հատվածը, որը գտնվում է ճանապարհները, ֆինանսները, ենթակառուցվածքները, հոգեբանությունը, հենց այսօր նաեւ կառավարությունում նիստ ունենք այդ հարցերը քննարկելու համար, որովհետեւ ակնհայտ է, որ իմացը ձմեռ է, այդ ավերածությունները պետք է վերականգնվեն, ենթակառուցվածքները պետք է վերականգնվեն, պետք է ներդրումներ արվեն, պետք է ստեղծվի բնական միջավայր ստեղծագործ եւ խաղաղ կյանքի համար։ Հիմա կան խաղաղապահներ, որոնք Լեռնային Ղարաբաղի առնվազն մի հատվածի հայության անվտանգությունը ապահովում են, այն մյուս հատվածի մեր հայրենակիցների վերադառնալու իրավունքը արձանագրված է, մենք հիմա պիտի աշխատենք դրա վրա, այդ իրավունքը իրագործելու եւ արժանապատվությունը նրանց եւ անվտանգությունը իրենց տներում ապահովելու համար, ճանապարհը Լաչինի միջանցքով աշխատելու է, այսինքն Հայաստանի եւ Ղարաբաղի միջև կապի խնդրեմ չի լինելու, ճանապարհային կապի խնդրեմ, մարդիկ կարողանալու են ռուս խաղաղապահների կողմից ապահովող այդ միջանցքով սովորականի նման գնալ եւ գալ, այսինքն Արցախի առնվազն այն հատվածը, որը գտնվում է Արցախի իշխանությունների վերահսկողության ներքո, այնտեղ բնականում կյանքը պետք է վերականգնվի օր առաջ, հնարավորինս շուտ։ Բայց գիտեք, մարդիկ վախեցած են, մարդիկ անորոշության մեջ են, մենք տեսեք հավատացինք այդ գաղափարին, 30 տարի մենք